Ասեմ, որ այսօր համատարած աշխարհում դրված է այսպես բազմաթիվ ուղղություններով մարդկանց ոչնչացնելու գաղափար։ Ես հիմա իմ ձեռքին ունեմ միացյալ ազգերի կազմակերպության միգրացիոն ծառայության գրքույկ, որ լույս է տեսել վերջերս, տեսեք, նույնականացման քարտի մասին, այսինքն որ մենք ասում ենք այդ սոցքարտ, ինչի համար է պատրաստված, կարծում եմ, բառացիորեն ինչ է գրված այսքան, ինչ է նշանակում անձնական տվյալներ, անձնական տվյալների ներառումը ցանկացած տեղեկատվություն, որ կարող է օգտագործել տվյալների սուբյեկտի ինքնությունը պարզելու կամ նրան վնաս պատճառելու համար։ Սա ՄԱԿ-ի տվյալներ, այսինքն այդ տան նախատեսված է մարդու պարզել և որ վնասել։ Իրենք ասում են երկու փաստաթուղթ, երկու բան, ձերքի մատնահետքերը և մի քանի բան են։ Այստեղ տված է ամբողջ մի ցուցակ, ինչ պիտի ներառմի։ Մտածելակեր, սեռական կողմնորոշում, կրոնական, արյուն, դենկա և վերջում գրած է և այլն։ Լավ, դուք հիմա գլոբալ խնդրի մասին եք խոսում, ես ինձ մեջ շատ ավելի կողմ… Շարունակեն։ Այստեղ ներերություն, շատ ներերություն ես չեմ կարող ծրացնել, այստեղ էլ որ դու ասում ես սպիտակ ալյուրի մեջ ես քան միլիգրամ բան կա, բանը նրանում է, որ ալյուրի մեջ, ցորենի մեջ, նրա մեջ ամբողջը օսլա է, նրա ամբողջ էլեմենտերները, աղերը, վիտամինները բան գտնում են նրա թեփի մեջ, դրա համար երբ որ սպիտակ հաց են ուտում նաև հարուսները մտածելու որ դա հացին էլ կան հարուսներ եւ հացի միջկա դա նույնպես ախտաբանում են այդ էլեմենտերով չէ գիտեն բայց ասենք թե նա միջ միայն հիմա ասենք մի ուրիշ է հիմա միասեռականությունն ամբողջ արաշալ տարածում է մի տարի առաջ Հայաստանում տպեցին գոմիկների ալբոմը Սորոսի ֆոնդի տվյալներով եւ սա շնորհանդես արել մեր Հայաստանի արտ գործնախարար նախին Օսկանյանի սիվիլիտնետ հերոստատեսության, բայց գրքի շնորհանդես նաեւ է։ Սրանք ծրագրեր են, որոնք կատարվում են։ Հիմա ես գամ մի ուրիշ բանի։ Հիմա այսօր որոշել են, այսինքն ֆոլաթթու, երկաթ, թին եւ էլի բազմաթիվ նյութեր, այստեղ տված է մոտավորապես 7 անուն, թե ինչով պիտի հարստացվի այդ ալուրը։ Եվ այս ալուրը փաստորեն ըստ բոլոր գիտնականների, այսինքն ոչ միայն Հայաստանի, այլ ասենք Օքսֆորդի, Տորոնտոյի, Օսլոյի, Քեմբրիջի, այսինքն այդ ինստիտուտների բժշկական ասենք մասնագետները ասում են, որ ֆոլաթթուն ինքը քաղցկեղածին է։ Սա ապացուցված է։ Որ օրինակ ասենք երբ որ Տուտելյան ասում է գիտեք այս բաները առաջ անգամ բանում Կանադայում են արել, Անգլիայում են արել, չգիտեմ Ամերիկայում ընդդեմ սկիզբին կարգին շատ հետաքրքիր պատասխան տվեց, ասեց երբ որ ես Ամերիկայում եմ գտնում, չէ դիմացի ցեկուղին ես չեմ կարողանում հասկանալ տղամարդատեկին է թե քանի տարեկան է, որտեղ մսագնդեր են, դուք ինչ եք Ամերիկայում ուզում։ Ես ավելին ասեմ ձեզ, Կանադան իրոք առաջիններից մեկն է հարստացած սննդի բանը արուրով ծնվել, այսօր Կանադայի 4-ից 1-ը քաղցկեղով հիվանդ է, սա պաշտոնական տվյալ է։ Այսինքն իրենք ոչ մեկը, սա հատուկ ծրագիր է մարդկության, ոչնչացման ծրագիր, ինչպես ասենք այդ որ դրեցին ընտանիքի պլանավորում, այս միասեռականությունը, որ Ամերիկայում մտցրեցին եւ պարտադրում են տարածել ամբողջ աշխարհում։ Հիմա ավելին ասեմ ձեզ, տեղի է ունեցել դիվերսիա, ուրեմն Ռուսաստանի Դաշնությունը եւ Իսրայելի փողերով մշակ կազմակերպության միջոցով Հայաստանի 6 մարզերի 50,000 երեխաների կերակրում են արդեն 5 տարի այս հարստացած ալյուրով։ Այդ ալյուրից բացի նաեւ մակարոնը կա, որ նույնպես մակարոնի ալյուրը հարստացված է։ Ռուսաստանի կերակրում։ Ձեր, որը նույնպես հարստացված է։ Փաստորեն այստեղ գիտեք ինչ է գրված, որ փաստորեն որ կարծեմ ծիծաղելիա, ուրեմն թե Ռուսաստանի Դաշնության գյուղացան նախարարությունը, թե Իսրայելի միջազգային զարգացման համագործակցման կենտրոն մշակը ընդունում են, որ երեխաներին տրվող սննդարար տարերով հարստացած նախաճաշը նպաստում է նրանց զարգացման եւ աճմանը։ Եթե այդքան հարստացման ու զարգացման բանը, ինչի ոչ Ռուսաստանը, ոչ Իսրայելը իր երեխաներին չի կերակրում։ Ինչի համար ուրեմն Իսրայելի ուշքը գնում է, որպեսզի մեր երեխաները առողջ մեծանան։ Սա դիվերսիոն է, այս այն պարկերն է, որով այդ ալյուրը գալիս է Հայաստան, որի վրա գրած է Ռուսաստանի Ֆեդերացիայից նվեր։ Ավելի բժշկական գիտական ասենք բան հոդված, որ ֆոլաթթուն հատկապես տղամարդկանց մոտ առաջացնում է կանացի հորմոններ։ Իսկ այսօր Հայաստանում 50,000 երեխայի տարական դպրոցից են վերցել, առաջինից 4-րդ դասարան, 5 տարի կերակրել են։ Այս վերջերս
Bana, onkologiyayı instituit direktör Hayro Mikhailich Galustyan'ı haytarar et vor Lorium mankakan khatsgeghe açele. Hima harkavor e haskanal, che vor Lorin mtatse et marzeri mech ordeh keragrum en. Es hartsi masin yes khryakan gorts em harutsel. Nerkatsrelem Aghvan Hovsepianin 127-րդ հոդվածը որ երեխաների հետ գիտափորձ է կատարվել, ոչ տնողներ են տեղյակ, ոչ ուսուցիչ, ոչ էլ երեխաներ են, ոչ էլ հասարակությունը, Ալուրն է, ձեթն է, եւ նաեւ արդեն երբ որ Ալուրի մեջ արդեն դրվում է այդ երկաթբան, արդեն խմորեղենը, մատարուրեղենը, բոլոր ասենք Ալուրով պատրաստած ուտեր արդեն իրացրի շարունակում են. Ես ոստիկանությունից եւ դատախազությունից ստացել եմ թերթեր ֆուտբոլի պես տարբան են դանում։ Մի հիմնարկից մի հիմնարկ են ուղարկում, վերջինը եղել է գյուղատար նախարարության սննդի կենտրոն, ընդգծել ըստ էգեկության պիտի ուղարկեն առողջապատիան։ Ոչ ոք չի ուզում, ոչ ոք չի մտածում, այս 50,000 երեխայի բախտով ոչ ոք չի ուզում մտածի, գոնե այսօր կասեցրել ես վիճակը։ Սա է վիճակը, գիտեք ինչ է, այսօր մի անտանելի անտարբերություն կա, անտանելի անտարբերություն կա, սա շատ վտանգավոր է, եւ այս ծրագիրը իրագործվում է պետականորեն, պաշտոնապես, միջազգային կառույցներով, միջազգային վալյուտային ֆոնդ, միջազգային բանկ, այս միջազգային առողջապահական կենտրոն։ Ճիշտ է, որ հարցրել եք մեծ հաշվով ինչի եք անում, այսքան վտանգներ կա, ասել են չենք ուզում ուղղակի միջազգային կազմակերպությունների նեղացնենք։ Գիտեք, սա առանցին խոսակցության առանցին խոսակցության ժամանակ ես իրենց բան խոսեցի, նաև քուտելա։ Ես բժիշկ ինձ ասել է, որ դրա դեմ խոսեք, ուղղակի մենք չենք կարողանում խոսել։ Հանրային դեպս չեն խոսում, բայց կողքից բոլորն էլ են։ Ասեմ ձեզ, հանրային խորհրդի քննարկման ժամանակ, երբ ես էլի այս նյութերը դրեցի, իմ դեմ հարցակվեցին, եւ մի բժիշկ, որը ինքը խնդրեց, որ անունը չասեմ, ինքը ինձ ասեց, որ ես միակն եմ, որ պաշտոնապես նամակ եմ գրել առողջապահության ուտավտանգը, բայց ես ասելու հնարավորություն չունեմ։ Պաշտոնապես ասեց, ես գրել եմ իրենց, որ դա չի կարելի, բայց այստեղից չեմ կարող ասել։ Այսօր առողջապահության նախարարը, իր ամբողջ ելույթը գիտեք ինչ է, այսինքն դուք տգետեք, ես ինչ կուզենամ այդ կանեմ, իր ամբողջ ակադեմիայի ելույթը այդպես ավարտեց, զայրույթով կատաղած, ես ասեմ, հսկական գումարներ, օրինակ ասենք սոցքարտերի համար այն ժամանակ տվեց 8 միլիոն, իսկ իմ տեղեկությունով ճշգրիտ չգիտեմ, բայց ասում են մոտ 70 միլիոնի չափի գումար է տրված, որպեսզի այս Ալուրը Հայաստանում տեղադրվի, այսինքն իրականացվի։ Եվ ավելին ասեմ, հանցանք է դեր ունեցել, այդ մասին էլի հայտարարում են նորից, ուրեմն դեռ ազգային ժողովը չի որոշել, այս մենք այդ Ալուրը պիտի ուտենք, հարստացված Ալուրը պիտի ճաշակենք, թե ոչ։ Մենք արդեն երեխաներին տվել ենք։ Բացի որ երեխաներին տվել են, սարքավորումները ներկրել են, ես երբ որ առողջապահության նախարարի հետ անձամբ իր կաբինետում խոսում իր ներկայացուցիչների հետ, ես ասեցի, ով է թույլ տվել բերել, դասը երևի UNICEF-ն է բերել, ՄԱԿ-ի գրասենյակ, ասեմ, ՄԱԿ-ի գրասենյակը պետք է ինչ-որ մի պետության այդ պայմանագիր կապած լի, որ ՄԱԿ-ային համակարգը սարք կանցնի, ով է պայմանագիր կապել Հայաստանց, որ սարքը ներսն է, թեկուս նվիրատվությամբ պետք է պայմանագիր լինի, ինձ չասեցին։